Վիկա Մարտիրոսյանն արդեն երկար տարիներ է, ինչ պարի ոլորտում համարվում է առաջատարներից մեկը, եթե ոչ առաջինը։ Հայաստանում եւ հայրենիքի սահմաններից դուրս կազմակերպվող բոլոր խոշոր միջոցառումներին ամառասպորային համույթ ունենում է իր մասնակցությունը։ Գրեթե բոլոր արտիստների տեսահոլովակներում նկարահանվում են հենց ամառասի պարողները։ Մի խոսքով, ամառասպորային համույթը գլխավորությամբ Վիկա Մարտիրոսյանի ամենուրեն։ Ամառասը օրեցօր ընդլայնում է իր գործունեությունը, արդեն տարբեր քաղաքներում գործում է դպրոցներ եւ դեռ միտք կա ընդլայնելու այն։ Վիկա Մարտիրոսյանը հաջողել է այս ոլորտում, դրանում կասկած չկա, բայց քչերը գիտեն, որ Վիկային է պատկանում նաև ամառաս լիմոնադները։ Մենք հաջողություն ենք մաղթում Վիկա Մարտիրոսյանին եւ ցանկանում մեծ ձեռքբերումներ բոլոր ոլորտներում։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։